Նրա հետ զրույցը նման է նրա հրճակավոր վեպ լավրը կարդալուն, երբ գիրքը բացում ես հոգու վերքերով, փակում լուսավոր մտքերով։ Հարցազրույցից մինչև վերջ Եվգենի Վադալասկինը պատահական բարեր չէր արտաբերում։ Նրա բոլոր ձևակերպումները կարծես հատուկ ընտրված լինեն այնպես, որպեսզի խոսքերը զրուցակցին թեթևություն բերեն։ Այդպես է խոսում ժամանակակից ռուսական արձակի առաջատար դեմքը, ու հենց դա է Վադալասկինի գլխավոր խորհուրդը՝ հիշել, որ չարիքը սկսվում է վատ բարերից։ Չարիքը շատ արագ է տարածվում, բարերի հետ պետք է շատ զգույշ վարվել։ Վատ բարերը վերածվում են փամփուշտի, սպանության, աշխարհը դրախտի վերածել չենք կարող, բայց բարի խոսքով կարող ենք գոնե այնպես անել, որ դժոխքի չվերածվի։ Եվգենի Վադալասկինը Ավրորայի բարի կամքի դեսպան է, իր վարակիչ համոզմունքով։ Չարիք չկա, կա բարու պակաս։ Ավրորայի շուրջ համախմբված գործիչներին նկատի ունենալով պնդում է, երբ բարի կամքի մարդիկ հանդիպում են, այդ բարի կամքը բազմապատկվում է։ Կարևորը բարու մասին խոսել բարիտոնով։ Մարդիկ, որոնց միավորում է Ավրորան, մարդիկ են, որոնք իրենք իրենց են գերազանցել, ոչ թե բարեկեցության, ֆինանսական իմաստով, այլ հոգևոր զարգացման։ Նրանցից յուրաքանչյուրը հասկանում է, որ ամենակարևոր արժեքը մարդն է ու անընդհատ հիշեցնում է այդ մասին։ Գիտեք, տարիքի հետ ես գիտակցում, որ լավագույնը, ինչ կարող ես անել, մարդուն աջակցելն է։ Փառքը, փողը, բարեկեցությունը դա մի քանի տարի է ուրախացնում, հետո այլ մրցանակներ ես ուզում, գլխավոր ու մնայուն մրցանակ, և դա մարդուն աջակցելն է։ Իր գլխավոր մրցանակը Եվգենի Վադալասկինը ստանում է ընթերցողների հետ զրուցելիս, երբ օրինակ մեկ ամսում երկու ծնողին կորցրած կինը մոտենում է ու ասում, իրեն լավրը փրկեց, տողերը թեթևություն բերեցին։ Նման դեպքերում ու նաև հիմա գրողը կրկնում է, պետք է պարզապես յուրաքանչյուրը սպանի իր մեջ եղած սատանային, գոնե փորձի։ Շաքե Ղազարյան, Ալբերտ Գալստյան, ժամ լրատվական։